Մոքորը հոգնած, քունը տանում ա։ Հո։ Ահա։ Օպրի մոխցիկ, էդ ուր գցի ողջի։ Դա խանութ գնալը հեչ թե էրիկի։ Այ Արսենի։ Էս ի՞նչ ա։ Можно բացել։ Բալեմ ձեզ, ես Հա, տենց է։ բացեմ ասի։ Բացի բալես։ Բալեմ ձեզ։ Եկել ենք, չենք եկել, տատի ու մորքուրի ու իրաց պապիկի հետ գնացել են խանութ եկել։ Ոչ, պապին ես ասե, Արսեն։ Ինչ ես աս։ Էդ ինչ, ալը բեր տենամ։ Էդ ինչեր ես առնել տվե։ Պոհ, պոհ, պոհ։ Բարով մաշես։ Էլի մետ կա։ Էլեմենտը ոչ եկենք դրի։ Տատի։ Էրիկս իր համար պլաստիլին ա առել։ Ողջ, իստեղ 800 դրամ ա։ Պոհ, պոհ, պոհ։ Մոտիկ։ Այ ջան, Можно бы մի բան նկարել։ Նկարի, բալես։ Սեղանին նստի, նոր նկարի։ Հələ բեր, հələ բեր տենամ, Արսեն, էդ ի՞նչ ա։ Մամ, դու ինչ Ասել է։ Մորքուրին ու տատին շնորհակալություն։ Смотри, вот, մի Այսպես, բան Մամ, можно մի բան ստեղ նկարել։ Можно, բալես։ Դու ոնց ես անում, Արսեն։ Вот так։ Սա աղջիկա Հələ ուր է կուկլեն։ Գցեց։ Աղջիկա կուկլեն։ Ոլա, նայ։ Ինեսա է, Էլիսան է, Էլիսան։ Լա, նայ, ինե, ինե։ Ուտենք։ Էդ կան տատիկինն ա, թե Ինեսային է։ Ինեսային է։ Այ հիմար։ Դա կուկլա։ Կուկլա։ Աղջիկեքը կուկլա են սիրը։ Դա։ Բա տղեքը ինչ են սիրը։ Ավտո։ Ավտո։ Ես չեմ հանել, հələ դիր։ Էս ոնց ա տեսել ես։ Հələ թող Արսեն։ Արսեն, թող։ Թող հետ ա գալի, նայ ինքը։ Նստենք գնանք Ստավրապոլ։ Դե թող, թող գնա, թող գնա։ Հա։ Это наш вертолет, я посижу и потом полечу в Армению. Հա, բոլես։ Անի, արա, դրականանք ով ա եկել։ Եկեք ջան, Արմինեն, մամաս, երեխեքը նոր էին գնացել խանութ եկել, գնումներ են կատարել։ Արագ-արագ ցույց տամ ու անցնենք առաջ։ Այստեղ լավաշները, էս ինչ ա, երշիկ, երշիկ, պանիր, սուրճ, լոլիկ, վարունգ, էս ա կարկուտ արած։ Այստեղ կիլոգրամով տորմա է, քանի որ իրանք ամբողջ օր աշխատում են, տանը չեն լինում, կիլոներով են գնում։ Այս քյաբաբ, գաթա, գաթայի խմոր ա, վաղը կթխենք։ Գաթայով խաչապուրի։ Հուսը խաչապուրի ա։ Խաչապուրի ա, էս էլ ա։ Երկու հատ գաթա եմ վերցրել, երկու խաչապուրի։ Այսպես։ Այստեղ կինդերձու ա և խաշ, խաշ պետք ա ուտենք։ Խաշ եմ վերցրել, որ խաշ ուտենք։ Հինգ։ Հա, այս երկուսն ա ցուցադրում։ Այնպես որ գնում ենք հաց ուտելու։ Մնացած առևտուրներ, մնացած վիդեոների համար։ Այստեղ ժարիտ ունենք։ Իսկ այստեղ տոլմա։ Լվացիր տալիս։ Դե արի սրբի։ Էն ով ա եկել։ Էս բրազեցիր, հա, չսպասեցիր մենք գանք։ Ես գամ գնամ, դուք եկեք։ Ողորեք էլ ես գնում ես, մենք գալիս ենք, ինչ անենք։ Ես էլ Էս իմ սիրուն տղեկն են։ Ես էլ կորով եմ եկել, 3 օրով։ Մաշան 2-3 օրով գնալ, գոնե մի 10 օր գնա։ Դարի։ Հիմա պաչկան։ Հիմա տար պաչկան։ Ախ, էս ինձ լավ կուկու ա։ Արի գնանք, որ ջուրանում ես։ Աղջիկներս մեր հյուրերին ճանապարհեցինք, ամանները, ինչպես տեսաք, Արմինեն տեղափոխեց, որպեսզի մեքենան լվանա։ Նորից հյուրեր ընդունեցինք, սուրճ խմեցինք, սեղանը հավաքեցինք, մաքրեցինք, կաբլեցինք, հիմա գնում ենք հանգստանալու։ Մեզ բարի գիշեր։ Ողջույն աղջիկներս, ինչպես եք։ Բարևում եմ ձեզ մեր Հայաստանից։ Բոլորիդ ջերմ բարևներ եմ ուղարկում։ Ինչ ենք անում, առավոտ շուտ արթնացել ենք, մի հատ սուրճ ենք խմում ու տեսնենք այսօր ինչպես է անցնում մեր վլոգը։ Մեր օրը, այսինքն ոչ թե վլոգը, առաջին օրը Հայաստանում։ Շատ երկար ճանապարհ եկանք, 24 ժամ։ Այն որ չէի էլ հավատում, որ արդյոք կհասնենք, թե չենք հասնի, այդ աստիճան դանդաղ ենք եկել։ Ճանապարհները բաց էր, տամոժնիները նույնպես բաց էր, ընդհանրապես չենք կանգնել, հա, հերթի մեջ չենք եղել։ Ուղղակի վարորդը շատ դանդաղ էր վարում։ Էս անջատած ա, մամ։ Հա։ Հա, աղջիկեք ջան, մի հատ կոֆե ենք խմում ու երեխեքը ֆրի եմ պատվիրել։ Ֆրի սարքեմ, հա ջան։ Աղ եմ արել, կարմիր պղտեղ։ Դու ի՞նչ ես սարքում։ Ֆրի։ Կարտոշկա ֆրի։ Առանց բուսայուղի։ Դե բուսայուղ էլ անեմ։ Օգնում ես մամային։ А я смотрю. Լվացիք ոչինչ։ Ապրեք, ապրեք։ Տղեկս օգնում են մամային։ Բայց այդքանը շատ չի։ Գնանք խաղանենք, ցույց տայեք կյանքիդ մեռնես։ Կուրտկա կհագնես։ Հա։ Давай, давай, теперь моя очередь, Арсен. Ես Սենց ամաններ ունես, սա թափվեց։ Խի։ Էլ թող էս վերևի սուր մասերը ջարդվում է։ Մեր մային են ուներ Արենիկ կնիկը։ 32 հատ։ 32 հատ։ Մեծ է։ Հո։ Նու գիտես իրանը ոնց էր անում։ Վիշնեկը ամենապուճուրը։ Հա։ Ասում ա, Երևանից եմ առել, որ ես տուն նստացել եմ, եկել դե թազա տանն են արդեն ապրում։ Այն բաժակի բանից կուզեմ, արաղի բաժակներից հետս կանեմ։ Անում չկար։ Այն սա այն մուգ տեսակներ է, որը Լիփքերի անունը էին տվել։ Այ արաղի բաժակները։ Давай. Смотри. Ջոնի։ Գնացի կուկա կկակ։ Ագա։ Կուկա կուկա գնաց կակացի։ Ինչ կա մագազինում, բալես, երեկ ես գնացել մագազին։ Եկել ես տատին բան կորցնելու։ Հա։ Նույն կակացին կակացի։ Мама, можно կակացի։ Յա։ Տատի գնացի։ Տասի տակի այ։ Վերջին մեկ րոպեն ա մնացել։ Ուզում եմ հասկանամ, եթե լավն ամ, ես էլ առնեմ, եթե չէ, բայց դժվար Արմինեն ինչ-որ վատ բան առնի։ Շատ լավ, այսպես ստոկ եռացնում ա, հələ տեսնենք։ Я так, мама, я готов. Պատրաստ ես համտեսելու։ Ահա, հեսա բերում եմ բալես։ Ահա։ Անջատվեց։ Так, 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 так։ Ոյ։ Շատ ընտիր ա եղել, աղջիկեք ջան։ Ոյ, քո գազի վրա դնեմ, որտեվ շատ տաք ա։ Տեսնենք, տեսնենք, քարի հացի նման, ոնց որ քարի ֆրիլին։ Мама, можно попробовать, можно попробовать. Հատկապես մեր հայկական կարտոֆիլը ամեն ինչ արժի։ Ջան, Попробуй. տան փորձես։ Да. Հա, բալես։ Да тот. Да там, мама. Жарить. А. Ֆրի։ Ой, ой. Ընտիր ա։ Հոմով ա։ Անպայման ես էլ կառնեմ։ Այստեղ էլ Բելա ապրանքանիշից նրբերշիկ ենք жарить անում։ Տեսնենք ինչպես կլինի։ Հա ջան։ Տապակելու կամ խորովելու համար է։ Տապակում ենք։ Համով ա եղել։ Да. Հա։ Ինչ ես ուզում ուտես, բալես։ Այսպես բավականին մեծ է, երկար է։ Եղանակը խառնավետ է, եղածքը հվաք եմ։ Այ կլարի հվաք եմ։ Մամ, ես կհանես ըստեղից Ինչը։ լվացքը։ Լվացքը նոր եմ ձերը փռել։ Բա ինչա։ Այն իմ շալվարն ու վիրևն եմ գցել, որ Անուշ է հոտ ա գալի։ Ես առաջի անգամ եմ Ձերը եմ փորձում։ փռած, Ազուշ ջան։ Բելա ապրանքանիշի նրբերշիկները։ Ջան։ Սիգա ձուկ էին բերել ծախում, մինչև մամաս դուրս եկավ, ձուկը տարել էին այդ սիգա, կապ չունի, շատ եմ սիրում։ Բայց այսօր ինչ ենք պատրաստելու, կմնաք, որպեսզի տեսնեք։ Մեկ էլ այդ ձուկը պատրաստել ենք էլի այն ժամանակ, երբ նոր դարձել ենք 3000 հոգի մեծ ալիքում։ Հիմա տեսնենք, եթե այս ալիքում հասցրեցինք, այսօր դժվար հասցնենք, միգուցե հասցնենք, չգիտեմ, 6000, այս ձուկը կպատրաստենք։ Բայց եթե չհասցնենք էլ, ոչինչ, էլի կպատրաստեմ, կարևորը հասնելը չի, կարևորը համով պատրաստել և համտեսելն է։ Այնպես որ, այդպես, սպասեմ Արմինեն աշխատանքից տուն գա, Արմինեն ու Արմենը գործի են։ Ու կանցնենք գործի։